24-ին Հանրային հեռարձակողի խորհրդի պատասխանատվությամբ իրականացվել է մեկ ծրագիր, որի շրջանակում օգտագործվել է 8 միլիարդ 340 միլիոն 700 հազար դրամ, կատարողականը փոքր-ինչ ավելի բարձր, քան հնչել են, կարծում եմ, մինչև հիմա 99.3%, շեղումը 54 միլիարդ 600 միլիոն դրամ։ Շեղման հիմնական մասը 51 միլիոն 600 հազար դրամը պայմանավորված է Չինաստանի Ժողովրդական Հանրապետության հետ համագործակցության շրջանակներում Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության ենթակառուցվածքների ապահովում միջոցառման գծով որոշ կապիտալ աշխատանքների իրականացումը 2025 թվական տեղափոխմամբ։ Ընդհանուր ուղղվածությամբ հեռուստատեսային ծառայություններ միջոցառմանը տրամադրվել է շուրջ 6 միլիարդ 400 միլիոն դրամ, իսկ ռադիոծառայություններ միջոցառմանը տրամադրվել է 970 միլիոն 900 հազար դրամ, որոնք ամբողջությամբ իրականացվել են։ Չինաստանի Ժողովրդական Հանրապետության հետ համագործակցության շրջանակներում Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության ենթակառուցվածքների ապահովում միջոցառման իրականացումը կազմել է 528 միլիոն 300 հազար դրամ, կատարողականը 91.1%։ Ծրագրի գծով ընդհանուր ծախսերը նախորդ տարվա համեմատ աճել են 8%-ով կամ 619 միլիոն դրամով, որի հիմնական մասը 480 միլիոն դրամը պայմանավորված է Չինաստանի հետ համագործակցության շրջանակներում Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության ենթակառուցվածքների ապահովման նպատակով հավելյալ ֆինանսավորմամբ։